Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Այս տարվա հունիսին օդի ամսական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կանխատեսվում է կլիմական նորմայից բարձր 1-ից 2 աստիճանով, տեղումների քանակը նորմայի սահմաններում, մեզ սպասվում է նորմայից մի փոքր տաք և բավարար տեղումներով հունիս։ Հունիսի 3-ին մեր երկիրը կգտնվի Սև ծովի շրջաններից ներթափանցող ցիկլոնի ազդեցության գոտում, որը կակտիվանա այսօր գիշերը և վաղը հետկեսօրյա ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այսօր գիշերը և վաղը կեսօրից հետո Հայաստանի մի շարք շրջաններում սպասվում է ամպրոպային ամպամածության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշեր առանձին շրջաններում, վաղը կեսօրից հետո դեպի երեկո շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ սպասվում է քամու ուժ գնացում մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Եվ քանի որ այս ցիկլոնը հյուսիս-արևմուտքից դեպի մեր երկիր է բերում համեմատաբար սառը օդային հոսանքներ, ուստի վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում այսօրվա համեմատ օդի ջերմաստիճանը կնվազի մոտ 4-ից 5 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ մթնոլորտային երևույթներ և ջերմային ֆոն է սպասվում մարզերում։ Շիրակում կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը մարզում սպասվում է 6-ից 10, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Կարճատև անձրև և ամպրոպ սպասվում է նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 5-ից 9, ցերեկը 15-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 14, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, գիշերը մարզում կդիտվի 3-ից 8, ցերեկը 15-ից 19 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում վաղը ամպամած է, սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Լոռիում գիշերը կգրանցվի 6-ից 10, ցերեկը 16-ից 19, Տավուշի նախալեռներում գիշերը 6-ից 10, ցերեկը 16-ից 19 և Տավուշի հովտային գոտում գիշերը 10-ից 14, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը և հետկեսօրյա ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 4-ից 8, ցերեկը 14-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 14, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում կեսօրից հետո դեպի երեկո առանձին հատվածներում կդիտվեն երակային բնույթի կարճատև անձրևներ, որոնք ուղեկցվեն ամպրոպներով։ Արարատի նախալեռներում գիշերը կգրանցվի 12-ից 15, ցերեկը 21-ից 25, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 14-ից 18, ցերեկը 25-ից 29 և Արմավիրի մարզում գիշերը 14-ից 17, ցերեկը 25-ից 28 աստիճան տաքություն։ Վայոց ձորում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 5-ից 8, ցերեկը 14-ից 18, նախալեռնային հատվածներում գիշերը 14-ից 17, ցերեկը 23-ից 28 աստիճան տաքություն։ Սյունիքում վաղը կամպի սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, մարզի լեռնային շրջաններում գիշերը կգրանցվի 4-ից 7, ցերեկը 13-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 9, ցերեկը 15-ից 19 և հովտային գոտում գիշերը 13-ից 17, ցերեկը 25-ից 28 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը մայրաքաղաքում կգրանցվի 14-ից 16, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն։ Սրանք էին եղանակային վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։